Ողջույն բարեկամներ, ծանոթ իրավիճակ է, չէ? Այսօր բոլորս լուսանկարելու եւ լուսանկարվելու ցավով ենք տարապում։ Դե մենք մեղ չունենք, ինչպես տատիկներն ու պապիկներն են ասում։ Դարը փոխվել է։ Լուսանկարվել սիրում էին նաեւ մեր տատիկներն ու պապիկներն արեք, այնպես որ պետք չէ չափազանցնել։ Նրանք ամեն մի այցելու լուսանկարչի մոտ մի մեծ իրադարձության էին վերածում։ Նույնիսկ շատ լուրջորեն էին պատրաստվում։ Կարևոր էին եւ հագուստը, եւ սանրվածքը, եւ նույնիսկ դեմքի արտահայտությունը։ Երևի հենց այդ պատճառով ենք մենք այդքան հիանում հին լուսանկարներով։ Դա այն, որ դարը փոխվել է, միանշանակ է։ Այսօր թվային ապարատներ փաստորեն ունեն բոլորը, որովհետեւ սրանք հարմար են եւ շատ եղ չեն գրավում։ Դուր չեկան նկարը, ջնջիր, դուր եկավ, տպիր։ Շատ կզարմանաք, եթե ասենք, որ լուսանկարչությունն էլ գիտություն է։ Ավելին, այնպիսի լուրջ գիտությունների բնագավառներում արված հայտնագործությունների արդյունք, ինչպիսիք են քիմիան եւ ֆիզիկան։ Հենց Արիստոտելի գրառումներում ենք հանդիպում կամերա օբսկուրային, ինչը նշանակում է մութ խցիկ։ Հենց դրա հիմքի վրա է ստեղծվեց կամերա լուչի դա, լուսավոր խցիկը։ Իս Լեոնարդո դա Վինչին ծրագրել է ֆոտոապարատի նախատիպը, որը կոչվում էր օբսկուր կամերա, մութ սենյակ։ Արտսակն աշխատում է ստվերների օգտագործման սկզբունքով եւ կազմված է ընդամենը փայտյար գլից, որ դիմաց տեղադրում են որևէ առարկա եւ այն լուսավորում պայծառ լույսով։ Ֆոտոգրաֆիա նշանակում է ֆոտո լույս, գրաֆիա նկարչություն։ Հենց այդ մեծ գիտության լուսանկարչության ստեղծմանը նպաստել են մի շարք կարևոր հայտնագործություններ։ Օբյեկտիվ։ Առաջին օբյեկտիվը ստեղծվել է 1812 թվականին եւ կոչվում է մենիսկ։ Բաղկացած է 1 դրական ոսպնյակից։ Արծաթի հայտնագործումը որպես լուսազգային նյութ եւ քիմիական մշակումը Երևակում։ Ալինա Նունդայանը շատ հետաքրքիր հարցեր է մտածել եւ բնականաբար նույնքան հետաքրքիր պատասխաններ ստացել։ Բայց նախ եկեք լսենք երիկին։ Առաջին լուսանկարչական ապարատներն իրենց կառուցվածքով նման էին աբսկուր տեսախցիկներին։ Ամեն ինչ շատ պարզ է։ Լույսն անցնելով ոսպնյակի տեսապակու միջով կիզակետվում է տեսախցիկի հետին պատին։ Եթե նրա մեջ տեղադրենք հայելի, իսկ վերևում փայլատ ապակի, ապա ոչ տեսանելի նկարը կարելի է տեղափոխել թղթի վրա։ Ի դեպ, հենց այդպես 16-րդ դարի Վենեցիայի գեղանկարիչներին հաջողվում էր ստանալ իրենց բնօրինակների իսկական կրկնօրինակները։ 18-րդ դարի վերջին, երբ հայտնագործվեց ֆոտոէֆեկտը, աբսկուր խցիկի վրա հայտնվեց եւս մի տար լուսազգայուն թիթեղիկ, որի վրա էին գցում ֆոտոէմուլսիա։ Այն բանից հետո, երբ լուսանկարիչը դնում էր ֆոկուսը, այսինքն կիզակետում էր, թիթեղիկը դրվում էր ապարատում, լույսի ազդեցության տակ տեղի էր ունենում քիմիական ռեակցիա։ Դրանից հետո թիթեղիկը մտցնում էին երևակիչի մեջ եւ ստացվում էր նկար հակառակ ուղղությամբ՝ նեգատիվ։ Դրան հաջորդում էր լուսանկարի տպագրությունը։ Երևակման տաղավարներում միշտ կարմիր կիսախավար է, որովհետև հենց այդպիսի լուսավորության նկատմամբ ֆոտոթուղթը զգայուն չէ։ Իսկ որպեսզի նեգատիվը դառնա պոզիտիվ, թղթի վրա այն ուղում սպիտակ լույսի շող, ընդամենը մի ակնթարթ։ Երևակիչի լուծույթում լուսավորված մակերեսը մքանում է եւ պատկերը ստանում է մեզ համար սովորական տեսք։ Հետո տեղափոխում են ամրապնդիչի մեջ, այն կանգնեցնում է ֆոտոռեակցիան եւ լուսանկարը հաստատվում է։ Կես ժամից կարելի է հիանալ նկարով։ 1927 թվականին ծնունդով ռուսաստանցի Անատոլի Ժիզեֆովիչը վաստակեց 1 միլիոն դոլար այն մեքենայի հայտնագործման համար, որն ակնթարթային լուսանկարներ էր անում։ Այդ մեքենայի մեջ ընդհանրապես ֆոտոժապավեն չկար։ Խցիկն իսկ ույն նկարում էր պոզիտիվ ֆոտոթղթի վրա եւ նեգատիվն ընդհանրապես անհրաժեշտ չէր։ Սկզբում ժապավենը գնում է Երևակիչ, հետո լվացվում է ջրով, լուծույթը ամրապնդում է պատկերը, որովհետեւ առանց նրա ֆոտոռեակցիան կշարունակվի եւ թուղթը կսևանա։ Հետո տեփուրը ենթարկվում է տաք օդի ազդեցությանը։ Նույն սկզբունքով է գործում այս լուսանկարչական ապարատը, բայց տակացուցիչ այստեղ չկա։ Նկարում այնքան հակազդակ է, որքան պետք է մեկ նկար երևակելու համար։ Ինքնա երևակումը տևում է 3 րոպե։ Վատ արդյունք չէ։ Ժամանակակից թվային ապարատն իրականում շատ քիչ է տարբերվում իր ժապավենային նախնուց, ուղղակի ժապավենի փոխարեն նրա վրա տեղադրված էլեկտրոնային զուլամայր, մատրիցա, որի ամեն մի պիքսել լուսազգայուն բջիջը, խորշ, երբ նրա վրա լույս է ընկնում, բջիջը պրոցեսոր է ուղարկում թույլ էլեկտրային ազդակ։
Բայց սանկար, որը արվում է, դուր է գալիս ոչ բոլորին, այդ իսկ պատճառով շատ պրոֆեսիոնալներ մինչ այժմ ընտրում են ժապավենային լուսանկարչական ապարատներ, ինչու, որովհետև նրանք կարծում են, որ վերջիններս ավելի որակյալ պատկեր են տալիս, հիմա կիմանանք վերջապես թվային, թե ժապավենային։ Ես կարծում եմ, որ լուսանկարչական արվեստում ամենակարևորը լուսանկարչի վարպետությունն է, համաձայն եք ինձ հետ։ Սովորաբար, եթե նկար ուզում եք նկար հանել եւ դա կարող է լինել 10-ից 15 սանտիմետր, ապա 3 մեգապիքսելանոց ապարատը բավական է, որպեսզի նորմալ նկար ստացվի։ Սակայն եթե ուզում եք, ասենք, A4 ֆորմատի նկար ստանաք, դրա համար անհրաժեշտ է ավելի մեծ, ասենք 5 մեգապիքսել։ Սակայն եթե դա սիրողական նկարահանումներ են, ընդհանրապես կապ չունի, թե ինչ տեսակի ապարատով եք նկարում, նույնիսկ կապ չունի դուք թվային ապարատով եք նկարում, թե ժապավենով։ Միևնույնն է բոլոր դեպքերում, երկու դեպքերում էլ ապարատները հիմնված են նրանց վրա, որ ստացվող լույսերը, ֆոտոդիոդները տպում են կամ ժապավենի վրա, կամ հիշողության մեջ անմիջապես։ Դե եթե մարդու մասնագիտությունը լուսանկարչությունն է, ապա իհարկե կարևոր է, եթե նա աշխատում է, դա իր գործն է, ապա կարևոր է, որ վարպետությունը մեծ լինի։ Իսկ եթե ուղղակի սիրողական նկարահանող մարդ է, կարող է ցանկացած ապարատով, ցանկացած ձևով նկարել։ Գեղեցիկ նկարներ ստանալու համար իհարկե պետք է ինչ-որ բաներ իմանալ, պետք է իմանալ, թե ինչքան է լույսի չափը այդ տվյալ օբյեկտի վրա, որը նկարահանում եք, ինչքան հեռավորության վրա է գտնվում, ինչքան պետք է բացել ապարատի դիաֆրագման։ Մենք գիտենք, թե ինչ է ոսպնյակը, երևակումը, օբսկուր կամերան, իսկ ինչ է նշանակում ֆոկուս։ Երբ ոսպնյակից լույսի ճառագայթները ընկնում են ներս, կազմում են փունջ եւ նրանց հատման կետը, հենց հատման կետը ֆոկուսն է։ Այսինքն, երբ որ մենք նայում ենք մարդկանց, ինչ որ առարկաների, մենք մեր տեսողությունով ֆոկուսացնում ենք դեպի այդ առարկաները ու տեսնում ենք միայն այդ առարկայի պատկերը։ Եթե մենք շեղում ենք մեր ֆոկուսը, տեսնում ենք ավելի հեռու առարկաները կամ հակառակը ավելի մոտիկ առարկաները։ Դա տեղի ունենում նրա հաշվին, որ լույսի ճառագայթները թափանցելով մեր տեսողական կամ ֆոտոխցիկի ոսպնյակից ներս մի կետում հատվում են եւ այդ կետն էլ հենց հանդիսանում է ֆոկուսը։ Որպեսզի ավելի պատկերավոր պատկերացնեք, թե ինչ է ֆոկուսը, կարող եմ նկարել ու ցույց տալ։ Պատկերացրեք, բոլոր օբյեկտիվները ունեն կազմված են մի քանի ոսպնյակներից, հայելիներից եւ գլխավոր ոսպնյակից մինչեւ վերջի ոսպնյակը լույսի ճառագայթները այսպես հատում են ու հենց այս կետում այս փունջը ստացվում եւ հատվում են լույսի ճառագայթները, հենց այս կետը մեր ֆոկուսն է։ Կցուցադրեք մեզ, ինչ մասերից է կազմված ձեր լուսանկարչական ապարատը։ Իմ ֆոտոխցիկը կազմված է հիմնական մասից մարմնից եւ տեղադրվող օբյեկտիվից, որը կարող ենք հանել եւ դնել, հանել կամ փոխարինել մեկ այլ օբյեկտիվով, ավելի մեծ միլիմետրանոց օբյեկտիվով։ Ֆոտոխցիկի մարմինը կազմված է միացման եւ անջատման կոճակներից, էկրանից, որը շարժվում է, կարողանում ենք տեղափոխել, հնարավոր է, սա իրականում իմ ֆոտոխցիկի համար շատ լավ հնարավորություններ է ընձեռում։ Եվ կարելի է գետնից նկարել, կարելի է վերևից նկարել առանց դժվարությունների։ Դուք որպես պրոֆեսիոնալ, այդ բնակավարում ո՞րն եք նախընտրում՝ թվային, թե ժապավենային ապարատը։ Անկեղծ ասած, ես պրոֆեսիոնալ ֆոտոգրաֆ չեմ, բայց իմ համար կարևոր է, հարմար է օգտագործել թվային ֆոտոխցիկները, որովհետև դրանք արագ են, նկարեցիր, կարող ես միանգամից դնել սոցիալական կայքերում ու ցրել, բայց քանի որ նաև հանելու համար է շատ ավելի հեշտ թվայինը, երբ որ տանում եք նկար հանելու, այդ դեպքում նկարը շատ ավելի արագ է ստացվում, նույնիսկ կարելի է տնային պայմաններում պրինտերի վրա նկար հանել, բայց ժապավենի, երբ որ ժապավենով է նկարված նկարը, ենթարկվում է քիմիական մշակման, հետևաբար այդ պրոցեսը շատ ավելի երկար է եւ շատ ավելի ծախսատար։
Պրոցեսորը հավաքում է տվյալներ բոլոր պիքսելների և կառուցում է մեկնիասնական թվային պատկեր։ Այդժամ արդեն նրա հետ ինչ ասես կարելի է անել՝ ուղարկել էլեկտրոնային փոստով կամ էլ տպել տպիչով, առանց ֆոտոմեծացնող միջոցների և լուծույթների։ Ժամանակակից ֆոտոտպիչները դա անում են ընդամենը կես րոպեում, իսկապես ռեկորդ է։ Եթե նույնիսկ թվային ապարատը չունի այն հմայքը, ինչ ժապավենը, երբ խոսքը գնում է հարմարավետության և արագության մասին, այն չունի մրցակից։ Հետաքրքրվեք, հարցրեք և մենք անպայման կպատասխանենք։ Բարեկամներ, այսօր մենք ձեզ պատմելու ենք Գեղիշե Չարենցի մասին։ Հիմա կասեք, ինչ եք պատմելու, մենք ամեն ինչ էլ գիտենք մեծ ընկերոջի մասին, սխալվում եք։ Գիտենք, որ նրան նոր են կոչված դպրոցներ, փողոցներ, գրադարաններ, մեր թղթադրամին պատկերված է Չարենցի դիմանկարը։ Օրինակ, գիտեք թե որտեղից է ծագում նրա գրական կեղծանունը։ Չարենցը Գուրգեն Մահարուն պատմել է, թե կարս էր եկել Չարենց ազգանով մի բժիշկ, ում ցուցատախտակի Չարենց մակագրություններ վերցրել։ Պատանական տարիների մտերիմներն այլ բացատրություններ են տալիս։ Բանաստեղծը Չարենց է մկրտվել, որովհետև մանկուց շատ չար երեխա է եղել, և նրան այնքան են չարասել, որ Չարենց էլ մնացել է։ Ավելի ուշ բանաստեղծը իհարկե տրամաբանական այսպիսի բացատրություն է տվել. «Աշխարհում հաճախ բարու դիմակի տակ չարն է թաքնված»։ Ես էլ իմ հոգու բարի բովանդակությանը, այսպես ասած, չար անունն եմ տվել։ Դե ինչ, հետաքրքիր է, չէ՞։ Եղիշե Չարենցը ծնվել է 1897 թվականին Կարսում, այլ տվյալներով Պարսկաստանի Մակու քաղաքում։ Սողոմոնյանների ընտանիքում 4 տղա, 3 աղջիկ էր մեծանում։ Կարսում նրա տունը մինչ օրս կանգուն է, ապագա բանաստեղծը հետևողական կրթություն չի ստացել։ Գիտելիքի պակասը լրացրել է ընթերցանությամբ, կյանքն էլ բավականին լավ դասեր է տվել։ Հայրենիքին պիտանի լինելու մղումով ուսուցչությամբ է զբաղվել Կարսի մարզի մի գյուղական դպրոցում։ Հետո պաշտոն է զբաղեցրել կրթության և արվեստների նախարարությունում, բայց այդ ողջ ընթացքում նա անշուշտ ստեղծագործում էր։ 1920-ական թվականների առաջին տարիները բուրուն շրջան էին թե գրական, թե անձնական կյանքում։ Իրար հետևից գրեց «Էմալե պրոֆիլե ձեր», «Փողոցային պչրուհուն», «Ամենապոեմ», «Չարենցնամե պոեմը», շարադրեց «Երկիր Նայիրի վեպը»։ Ամուսնացավ Արփիկտեր Ասվածատրյանի հետ, հետո մեկնեց Մոսկվա լրացնելու կրթության պակասը։ Աշխարհ ճանաչելու անհակ ցանկությամբ շուտով մեկնեց արտասահմանյան շրջագայության, իսկ մեկ տարի հետո, վերադառնալով Երևան, ստանձնեց նոր կազմավորված Նոյեմբեր գրական կազմակերպության ղեկավարությունը։ Բռնկուն և ազատ տարերքի ստեղծագործող էր Չարենցը, և այդ տարերքը երկնում էր հանճարեղ գործեր։ Հոգեկան այդ լարված կացության մեջ սիրային մի արկած Չարենցի համար ունենում է տխուր վերջաբան։ Նա ձերբակալվում է, և այդ արկածից որպես հիշատակ մնում է նրա Երևանի ուղիշ տնից հուշակնարկը։ Կնոջ Արփիկի մահը նա շատ ծանր տարավ, իսկ որպես թանկարժեք մասունք հանեց Արփիկի գիպսե դիմակը և ձեռքի կրկնօրինակը։ Դրանք պահվում են բանաստեղծի տուն թանգարանում։ Հետո նա սկսեց հեղափոխական գործունեություն ծավալել։ Հենց այդ պատճառով էլ սկսվեցին նրա դեմ հալածանքները և շարունակվեցին մինչև մահ։ Շուտով Չարենցին հեռացրին հրատարակչությունից և գրողների միությունից, կալանավորեցին և 1937 թվականի նոյեմբերի 28-ի առավոտյան Բանտի հիվանդանոցում օրեր շարունակ տևած անգիտակից վիճակից հետո բոլորից լքված ու անօգնական իր մահկանացում կնքեց Եղիշե Չարենցը, ժամանակի մեծագույն բանաստեղծը։ Չարենցն ուղիղ և միագից չէր, այլ զիգզակ ու բազմագից։ Անսանձելի ալեկոծության նման և քնարական բանաստեղծություններում և էպիկական պոեմներում ու բալադներում։ Նրա ստեղծագործությունն արտացոլեց մարդու, հասարակության ու ժողովրդի մտահուզական գրեթե բոլոր վիճակները։ Նրա գրականությունն անպարագից կյանքի ու ժամանակի յուրահատուկ հանրագիտարան է։
Մենք բոլորս այնտեղ ենք, մեր ճակատագրով ու հուզմունքներով։ Ոչ ոք բացակայ է, այնտեղ մինչև իսկ ներկա են նրանք, ովքեր նոր պետք է ծնվեն և կոչվեն հայ ու հայ ժողովուրդ, հայոց հայրենիք։ Չարենցի բանաստեղծական շարքերն ու գրքերն առանձին-առանձին գագաթներ են, իսկ բոլորը միասին լեռնաշղթա, ինչպես մեծ Արարատից հյուսիսարևմուտք տարածվող հայկական պարը։ Հնարավոր չէ հայոց բնապատկերը ճշմարիտ ընկալել առանց Չարենց բանաստեղծական լեռնաշղթայի։ Չարենցը ստեղծեց գրական մեծ ու անփոխարինելի աշխարհագրություն, առանց որի հնարավոր չէ պատկերացնել մեր գրականության հոգու և մարմնի աշխարհագրությունը։ Եվ հնարավոր չէ այսօր պատկերացնել մի հայ, ով չիմանա գետ 1 Չարենցյան տող։ Ես եմ հիմա մի պոետ և իմ անունը Չարենց, պիտի վարվի դարերում, պիտի լինի բարձր ու մեծ։ Ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական, դեպի դարերը նորից, դեպի վարվող ապագան։ Հիշում եմ դեմք քո ձեր, մայր իմ անուշ ու անգին, լույս խորշումներ ու գծեր, մայր իմ անուշ ու անգին, ահա նստած ես տանդեմ ու կանաչած թթենին, դեմքից ստվեր է գցել, մայր իմ անուշ ու անգին, նստել ես լուր ու տխուր, հին օրերն ես հիշում այն, որ եկել են ու անցել, մայր իմ անուշ ու անգին, և հիշում ես քո որդուն, որ հեռացել է վաղուց, ուր է արդյոք հեռացել, մայր իմ անուշ ու անգին, ուր է արդյոք հիմանա, ողջ է արդյոք, թե մեռած, և ինչ դռներ է ծեծել, մայր իմ անուշ ու անգին, և երբ հոգնած է եղել, երբ խաբվել է սիրուց, ում գրկում է հեծեցել, մայր իմ անուշ ու անգին, մտորում ես դու տխուր, օրում է թթենին, տխրությունը քո անձիր, մայր իմ անուշ ու անգին, և արցունքներ դառնաղի, ահա ընկնում են մեկ-մեկ, քո ձեռքերի վրա ծեր, մայր իմ անուշ ու անգին։ Գիշերն ամբողջ հիվանդ խելագար, ես երազեցի արևի մասին, շուրջս ոչ մի ձայն ու շշուկ չկար, ու նա դեր շուրջս գիշեր ու լուսին։ Ես երազեցի արևի ոսկին, տնչեցի նրա հրաշքը խնդուն, ուզեցի սիրել շշուկն իմաստուն, արևան նման առնավար խոսքի, բայց շուրջս այնպես ու նա դեր տկար, խոսքեր չկային ու արև չկար։ Ես եմ հիմա մի պոետ և իմ անումը Չարենց, պիտի վարվի դարերում, պիտի վարվի բարձրում էտ, ես եկել եմ դարերից ու գնում եմ հաղթական, դեպի դարերը նորից, դեպի վարվող ապագան, ինչ է ուզում ինձանից, կապույտ մորմոք հորի, ինչ է ուզում իմ օքին, հազարամյան նարիի։ Իսկ հիմա լսելու և կգնելու ենք նրա ետևից, ոսկե դեռիկ Մայրամիկն է մեզ հյուր եկել, առջևում Ամանորն է, նվերներ, շնորհավորանքներ, բացիկներ, դե ինձ սկսենք արագ-արագ պատրաստվել։ Ոջին, քան դեռ չենք սկսել նվերների մասին մտածել, եկենք խոսենք փաթեթավորման մասին, իհարկե կարող ենք վազել մոտակա խանութ և այնտեղից փաթեթավորման թուղթ գնել, բայց կարող ենք մի քիչ ավելի ժամանակ հատկացնել փաթեթավորմանը, ինքնուրույն պատրաստել հրաշալի փաթեթավորման թերթիկ և անսահման հաճույք ստանալ ձեր ստեղծագործ աշխատանքից։ Ահա թե ինչ է մեզ անհրաժեշտ դրա համար։ Վերցնում ենք մի քանի բաժակ, դրանց մեջ լցնում ենք օճառաջուր, օճառաջրի մեջ ավելացնում ենք ակվարելային կամ սննդային ներկեր, որոնք մայրիկներն են օգտագործում ծատիկի ձուն ներկելու համար։ Վերցնում ենք ձողուկն ու փչում ենք օճառաջրի մեջ։ Այնքան որ ստացվեն, որքան հնարավոր է շատ փճիկներ։ Վերցնում ենք ակվարելային թուղթը և հպում պղպջակներին։ Արդյունքում ստացվում են հեքիաթային նախշեր թղթի վրա։ Սպասում ենք մինչև որ թուղթը չորանա, իսկ հետո կարող ենք արդեն փաթեթավորել աշխարհի ամենակարևոր նվերները, այն հրաշալի կծարեին նաև իբրև բացիկ։
Հիմանը բարեկամներ, հետևեք մեր օրինակին։ Հետո ներողություն կխնդրեք մայրիկներից իր առանցման համար։ Նրանք անպայման կհասկանան ձեզ, չէ՞ որ իրենք էլ մանկությունից են գալիս։ Կհանդիպենք։ Ահա։